Նուն, ինչ ա եղել, ինքս կանչեցիր վախեցա, ինչ-որ լուրջ բան ա եղել։ Նուն։ Հրաչն ա փախել։ Ոնց փախել ա, ուր ա փախել։ Դեռ պարզ չի։ Նուն, սպասի, չհասկացա, հորդ հետ ա վիճել ու դրա համար փախել ա։ Չէ։ Մեր փողերն ա գողացել։ Գողացել ա ու փախել։ Ոնց գողացել ա։ Չգիտեմ ներթերս էլ չեն դիմանում։ Մտածում եմ, որ գողի հետ եմ ամուսնացել, վարկությունից չգիտեմ ինչ անել։ Հասկանում ես, ինքը նախորոք ես ամեն ինչ պլանավորել էր։ Իրա նպատակը հենց սկզբից էլ հենց դա է եղել։ Իսկ ես հիմարի նման կործանեցի իմ կյանքը։ Նուն, հանգստացի, նուն։ Չես պատկերացնում դա ինչ է։ Ես մտադիր եմ այդ մարդու հետ իմ կյանքը անցկացնել։ Լավ, նուն, հանգստացի։ Ես իմ կյանքը կործանեցի։ Նուն, հանգստացի, նուն։ Տեսար, որ ասում էի մեզ ոչ ոք չի կասկածի։ Ժանիսկ, չես կարծում, որ վրամը կգտնի Հրաչին։ Չէ, դա բացառվում է։ Հրաչը Հայաստանում չի։ Ես ավելի քան վստահ եմ։ Մի անգամից այդքան փող վերցնողը մի վայրկյան ավել այստեղ չի կարա մնա։ Դու հասկանում ես, մենք հիմա աղքատ ենք, աղքատ։ Ժլատությունը վատ բան է։ Վերջացրու, հա, Մոնա։ Հենց ես էի ասում, որ մի անգամից այդքան փող պետք չի վերցնել։ Չէի ասում, հա? Մի հատ հիշի։ Չես հիշում, ասում էի քիչ-քիչ վերցնելով մի որոշ ժամանակ անց կկուտակենք մի ամբողջ կարողություն։ Ես հո գիշ չէի, որ մի անգամից համաձայնվեի վրամին սննկացնելու մտքի հետ։ Ուղղակի ոնց ես թերագնահատեցի այդ Հրաչին, հա։ Ես պատկերացնում եմ, թե Հրաչը փախել է, ուրեմն հիմա մի տակ երկրում արևի տակ պարկած կոկոսի հյութ է խմում ու լիաթոք ծիծաղում է մեր վրա։ Տեսակ, մենուկ երկու տանք են խփել։ Ալադեց մերանց։ Ես ինձ եք սպասում։ Հա, մամ։ Ոնց անցավ հանդիպում։ Նորմալ։ Անհանգիստ ենք, մամ ջան։ Ինչ էր ուզում այդ բաբկինիչը։ Դե առանձնապես ոչինչ։ Ես ասել էի, չէ, որ այս հանդիպումը գործնական է։ Ես դրա համար էլ անհանգստանում եմ։ Մամ ջան, դու մեզ պիտի բացատրես, որ մենք հասկանանք ինչ է կատարվում։ Լավ։ Կբացատրեմ։ Ուրեմն Սուզ Բաբկենիչը որոշել է օգնել մեզ։ Ավելի ճիշտ ինձ օգնել ամեն հարցում։ Դրա հետևանքով իհարկե կսկսվեն լուրեր պտտվել, որ իբր Սուզ Բաբկենիչին բացի գործնական հարաբերություններից ինձ ու իրեն էլի ուրիշ կապող հանգամանքներ կան։ Սուզ Բաբկենիչը հենց դրա մասին էր ինձ ուզում խնդրել, որպեսզի ես չհերքեմ այդ խոսակցությունները, որ իր օգնությունը ավելի հիմնավորված լինի։ Մամ չհասկացա, ինչ կապող հանգամանքներ։ Կարաս ավելի պարզ խոսես, մամ։ Դե դա ոսիցի դրանից էլ պարզ բացատրեմ։ Այդ մարդը իրան ձեռ առել արիվ։ Մամ կարող է Բաբկենիչը քեզ ճնշում է։ Չէ, հանգիստ եղեք երեխեք։ Սուզ Բաբկենիչը պարզապես ուզում է օգնել մեզ։ Բայց ինչի պիտի օգնի, մամ։ Ոչ քեզ է բարեկամ, ոչ պապային։ Ինչի հենց անես տեղը պիտի օգնի, չեմ հասկանում։ Ինձ էլ է թվում, ինչ-որ կեղտոտ նպատակներ ունի այդ մարդը։ Նրա միակ նպատակը լիարժեք իշխանության հասնելն է։ Եթե դրանից մենք շահելու ենք, ուրեմն դա մեզ էլ է պետք։ Մամ ջան, ուզում եմ որ իմանաս, եթե դու ստիպված ես այդ քայլին գնում, որ մեր ժառանգությունը պահես, ապա դրա կարիքը ընդհանրապես չկա։
Մենք տղերքով մի բան կգտնենք մեր ունեցվածքը պահելու համար։ Ու չենք ուզում, որ Դավոյի Հայկի իմ համար դու քեզ զոհաբերես։ Համեն մենք վախենալու բան չունենք, մամ ջան։ Այդ բաժնետոմսերի 51%-ը մեզ է պատկանում։ Հենց որ օրենքը մեր կողմն է։ Ինչ օրենք է, Հայկ։ Չես տենում այդ Բաբկենիչի թուրը աչուձախ կտրում է։ Վռամից ամեն ինչ խլեց։